Մենակ մեր մոտ կարա ամենակարևոր կոնտենտ ունեցող մարդը Մանոն լինի վերջին հորիզոնականում։ Մեր համար դուք ամենահայտնին եք։ Շատ շնորհակալ եմ։ Ես սենց բան կարամ ասեմ, մարդը հայտնի պետք է լինի իրա հոգով ու սրտով եւ արածներով, օքեյ։ Հիմա եթե ինձ ընդ դրել են վերջի տեղում, դա նշանակում է իրանք մի քիչ հեռու են, ասել եմ, դա որ հեռու են առողջ ապրելակերպից, կամ մարդիկ պարզա թե ինչերի են հետևում։ Ոչինչ, ես շատ շնորհակալ եմ ձեզանից, զգացված եմ։ Ուրեմն բլոգերներից ոչ ոքի չեմ ճանաչում, միայն Մանոյին, դե որտեղ ես չեմ համարում բլոգեր, ես ավելի շատ ինֆլուենսեր եմ, ես տալիս եմ ինֆորմացիա, ես տալիս եմ ճիշտ ինֆորմացիա մարդկանց եւ մոտիվացիա ամենակարևորը, եւ շնորհակալ եմ, որ հետևում եք ինձ։ Մենակ ինձ ահավոր դուր գալիս Մանոյի խաղը, դե որ ես ավելի շատ խաղում եմ հավասարակշռված, խելքով, ուժով, փորձում եմ ճիշտ խաղալ, շատ խանգարումներ չանեմ, ինչպես որ միշտ ասում եմ, ճիշտ եմ խաղում իմ խաղը։ Մանոն ինչ լավն է, իրա թիմին նվիրված, բարի, դրական մարդ, իհարկե, եթե ես խաղում եմ, ինչ որ մի բան էլ լինի, կյանքում էլ ժողովուրդ թող լինի, թե թիմային, թե խաղ կլինի, ինչ ուզում ա լինի, միշտ իմացեք, արեք ձեր ամենալավը ու բոլորի համար։ Իհարկե, սա կշարունակվի մինչև վերջին, երբ որ կդառնանք անհատական։ Շնորհակալ եմ լավ կոմենտի համար։